հարգելի հեռուստադիտող, ինչպես տեսնում եք, երկու տղամարդիկ արդեն իրենց շատ լավ են զգում, սթափվել են, այսպես ասած, ես չեմ կարողանում սթափվել, ընդհանրապես չեմ կարողանում, դրա համար խնդրել եմ Արսենին, որպեսի խաղը խաղա, հիմա խաղը խաղալու է Անդրանիկ Հարությունյանի հետ, որովհետև ես ի վիճակի չեմ պատասխանել ոչ մի հարցի, ես ուղղակի կարող եմ այդ հարցերը ձեզ համար կարդալ, տալ հարցերը դուք պատասխանեք, համաձայն ես Արսեն? Այո, միշտ պատրաստ եմ ես, այո, այո, շատ լավ, հենց սկսենք Արսենից, Արսեն ջան, հարցերը շատ հեշտ հարցեր են լինելու, ոնց որ կարծում եմ, հույսում եմ, այո, հույսում ես։ Ինչպես էր հայտնի երկում Արգենտինա Ջամայկա խաղի հաշիվը 2-0, 5-0։ Արս հուշում եմ անում, արի միասին երգենք այդ երգը, որ հիշենք։ Բայց ինչի՞ ես հուշում։ Արգենտինա Ջամայկա նա նա 5-0 ապրես, that's null։ Հուշումը չի կարելի էլ է, բայց լավ եմ անում Արսենի, իմ շատ դերն է հուշում, դա ի՞նչ կապի, իմ ընկերն է քեզ էլ եմ հուշելու, այնքան հեշտ հարց է, որ պետքա որ պատասխանես։ Երկրորդ հարց, ի՞նչ պարեր բռնում Աիդա Սարգսյանը իր երգում, շուրջ պա, Շիրխանի, Շիրխանի, ցավը տա, Շիրխանի, պարը բռնենք Շիրխանի, աստված քեզի հեյրանի, նամեն, նամեն, հանա լավ, անդոն է ոնց որ ու լիչի լավաց հեյրանից կեզին է լավ, երորդ հարցը Արսջան, ինչ էր Աֆոնիա ֆիլմի գլխավոր հերոսի ազգանունը, Սալյանկին, Վարշով, Սալյանկին թե Վարշով, Սալյանկին թե Վարշով, Սալյանկին, ախ Արսեն ջան, սխալ պատասխան ջան, բայց սխալ է, Արսենը խմած է Սալյանկայի հետ խառնեց այդ, հա ինչու Սալյանկա, հո կարելի էր Սալյանկա, լավ, երրորդ հարց, ով է գրել Անուշ օպերան, Արմեն Տիգրանյան թե Արնո Բաբաջանյան, արվեստի մարդիկ միանշանակ չեն կարող սխալվել, Տիգրանյանը, անունն էլ ասա, ա Տիգրանյանը, դե ինչ անեմ, հեշտ հարցը իրանում կա, իսկ ես հրաշքվան եմ պատրաստել անում, Անուշ օպերայից դեթող մի հատ կատարում դու իրանում, անես խնդրում եմ հարցերը տուրում, ասում են թե նա ով մայր չունի, ով մայրական ծեցիս չի լացել, ով մայրական քնքշանք չի տեսել, նա որ թե մեծացել, Անուշ օպերայից չի դա, ոչ, լավ, այլ լավ գնացինք, ով լավ էր սխալ պատասխանը իր Անդրանիկ լուրջ ան ասում, բարդ հարց տու Անդրանիկ, քեզ հիմա մի փոքր բարդ հարց եմ տալիս, ո՞ր երկի մայրաքաղաքն է Անտանանարիվում, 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 Ջիմ ներողություն, Զիմբաբվե թե Մադագասկար, Անտանանարիվում, այդ պիտի քեզ հուշի, որ Անտանանարիվում որ երկիր է, այլ անտեր երկիր է, էլի չէ, Էմյուսը որն էր, Մյուսը որն էր, Մադագասկար, Մադագասկար, կողնապահություն, բայց ես կողնապահություն եմ անում, ռեալ կողնապահություն, ռեյտինգային ընտրություններ են այս տարի լինելու, կողնապահություններ չեն, ռեյտինգներ ջնջեիք քեզ անայես, դե հիմա, դե հիմա, եւ հարց Անդրանիկին, ով է Հայաստանի Հանրապետության հիմնի վարելի հեղինակը, եթե սա չասես, Միքայել Նալբանդյան, Արամ Ավաքյան, Միքայել Նալբանդյան, ցավը տանեմ, Արամ Ավաքյանը, Սիլվա Հակոբյանը երկերը չէ՞ դուք, կողնակալություն, կողնապահություն ես անում, բայց Անդրան, Անդրոյի հարցերը շատ էին, Անդրոյի, Անդրոյի հարցերը, կոմոդեն չի թողել, Անդրոյի հարցերը շատ էին, Անդրոյի հարցերը շատ էին, եւ այս պիսով պատասխանեց Անդոն ճիշտ, Անդոն ճանաչում է, Արսեն ջան, շատ անկեղծ որ ասեմ, շատ քիչ է լինում որ ես բարդվում եմ, բայց այսօր հաղթեցի, ներողություն, սխալ հակառակը պետք է ասեմ, եթե չեմ ճանաչում որ հաղթում եմ, քիչ է լինում որ հաղթում եմ, բայց այսօր հաղթանակած դուրս եկա, բայց այնպես է որ իմ երազանքը, իմ ցանկությունը պետք է կատարես, այո, ջան, կներես, եղբայր, նորմալ ի պատիվ Արսեն Սաֆարյանի ցանկությունը, քանի որ լուրջ եմ ասում, կա գրպանումս գումար, բայց ինչի՞ չէ, հա չէ, ինչի՞ չէ, չէ Արսեն ջան, ընդամենը 3500 դրամ է մաքսիմում, այդ ինչ որ ես պետք է քեզ ասեմ, տանի մեքենաս գազ լեսնի, գազ չունեմ ավտոյից, պապա, ի՞նչ լուրջ ես ասում, Արսեն Սաֆարյանը տանի քո մեքենան գազ լեսնի, ի՞նչ կլինի, ոչինչ, նորմալ է, Արսջան, ինձ թվում է Անդոյի մուտքը այսօր այդ այս գլուխ փակ լինելու, նկարը կախած խաչը, նկարը պարտադիր ու սև խաչ, այո, այո, որովհետև մի հատ լենտ ընկերներից, շատ լավ, Արսեն Սաֆարյան, դուք պատրաստ եք իրագործել Անդրանիկ Հարությունյանի այդ, ես պատրաստ չեմ, բայց ճարս ինչ,
Բայց պարտվելը մարդ պետք է արժանա պատվոր են պատվոր։ Արժանա պարտվություն։ Արժա պարտվություն։ Այո, ես հիմա մենք ես էլի այստեղ ներ ասեմ անկեղծ, մենք դեռ չենք դզվել, բայց շնորհակալվում եմ։ Շմերս պրադալջի այդ։ Բայց շնորհանանք շնորհակալություններ այդտեղ։ Շնորհակալություն ենք հայտնում ներողություն Արսեն ջան, ուզում եմ քեզ առաջին հերթին շնորհակալություն արտնել Արսեն Սաֆարյանին եւ Սաֆ կլուբին մեզ տրամադրելով այս գեղեցիկ միջավայրը, այս գեղեցիկ միջավայրը ստեղծելու համար եւ այդ գեղեցիկ խմիչքները հրաշք ինչ եմ խոսում շնորհակալություն Արսենին մի խոսքով։ Շնորհակալություն ենք հայտնում Սիդնի գեղեցկության սրային մեր բոլորի ինչ եմ խոսում։ Այս կա գեղեցիկ ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Hike Stars Life-ին, ով որ այսօր մեզ գեղեցիկ լուսանկարներ պարգևեց, հուսով այդ լուսանկարները չի ինքնի մեր ընտանիքների ձեռքերը, բայց ամենևին շնորհակալ ենք։ Եվ իրականում շնորհակալություն եմ ուզում հայտնել ես Արմանին, մեր բարմենին, որը որ հնարավորություն են ձեռնեց Արսենին, որը որ ստեղծեց հետաքրքիր խմիչքներ, որը ինչու՞ չէ, նաև կար սաֆ կոկտեյլ, կարելի ասել, որը խմեցինք մենք շատ հաճելի էր, շատ։ Ինչո՞ց առաջարկում եմ բոլորին, ովքեր կլինեն այս ակումբում, խնդրում եմ փորձեք այդ կոկտեյլը, որովհետև եթե ուզում եք այս դրամատրիցնով վարակ։ Ուզում եք սենս լինեք։ Սենս լինեք, ուրեմն փորձեք։ Լավ, երկարացնում ենք, եկեք գնանք բան, էլի, ժողովուրդ, եկեք։ Չգնանք բանից։ Արսենը, թող գնա ավտոս գազ, դուք գազ չունեմ, բլուջ եմ ասում։ Լավ, ստոպ, շնորհակալություն։